Տարի տուրիզմի ոլորտում գործում է Անրիվա բեռնափոխադրումների եւ տուրիստական ընկերությունը։ Սակայն այսօր Կոմիտաս 20 հասցեում Անրիվա ընկերությունը ներկայանում է նոր, ավելի լուսավոր, ավելի գեղեցիկ գրասենյակով։ Եվ դուք հիմա դիտում եք Անրիվա բեռնափոխադրումների եւ տուրիստական ընկերության նոր գրասենյակի շնորհանդեսը եւ օրհնությունը։ Լեման Անրիվա կազմակերպությունում Ամադեոս եւ Գաբրիել ծրագրերին դա հունվար ամսին էր 2014 թվականի դրանից հետո շատ հեշտությամբ կարողացել եմ գտնել աշխատանք եւ շատ գոհ եմ մենք Անրիվայի հետ բավականին երկար տարիներ աշխատում ենք շատ արդյունավետ շատ գոհ ենք մեր կազմակերպությունն էլ ինչ հարցով եղել է միշտ աջակցել է հատկապես եթե բիզնեսը ղեկավարումը ընտանիք, բարիս բուն եւ փոխաբերականի իմաստով, այսինքն ընտանեկան մոտեցումը ցուցաբերվում, սիրառատ անշահախնդիր փոխհարաբերություններ, կարելի է ենթադրել, որ ուրեմն կարելի է ընտանիքին վստահել այդ բիզնեսին, ենթադրենք եւ նրա առաջարկած ճանապարհով ասենք գնալ հանգստանալ ինչ որտեղ կամ այլ բիզնեսներ ինչ որ այսօր Անրիվան ընդհանրապես նախատեսված է բազմից եմ օգտվել ծառայություններից բնականաբար տուրիստական ոլորտի մեջ ու վերջերս հենց այս ամռանը ընկերուհուս հետ միասին այցելել ենք Շրիլանկա բնականաբար բացի այն որ ամենա ծածր ու մաչելի գներն են առաջարկում այս ընկերությունում աննախադեպ մոտեցումը հաճախորդների հետ կապված ու շատ հաճելի է առավել եւս նման ինտերիերում գալ սպասարկվել ու ստանալ ամենա որակյալ ու մաչելի գներով փաթեթները տուր նրանք շատ կարճ ժամանակում գրավեցին տուրիստական շուկան հայտնի դարձան գրավեցին իրենց թե ծածր գներով առաջարկած եւ ամենակարևորը որը ուզում եմ նշել իրենց բարձր որակով եւ բարեհամբույր սպասարկմամբ մաղթում եմ ել ավելի շատ պատվիրատուններ օգտվեն այս ընկերության ծառայություններից, որովհետև ծառայությունները մատուցվում են շատ բարձր մակարդակով։ Մեր ընկերությունը օգտվում է Անրիվա ընկերության բեռնափոխադրումների ծառայություններից եւ ինչ ասեմ, մենք շատ գոհ ենք։ Սրտան շնորհավորում եմ նոր գրասենյակը եւ ընդհանրապես Անրիվա տրանսին ցանկանում եմ կանաչ ճանապարհ եւ միայն ու միայն բարգավաճում։ Անրիվա ընկերությունը արդեն 5 տարի է շուկայում, առաջնային եղել է Անրիվա միջազգային բեռնափոխադրումների ընկերությունը, որը 5-ն է։ Այնուհետև online-ելով ամբողջ մեր գործունեությունը, ստացվեց նաև Անրիվա Տուրը տուրիստական ընկերությունը։ Մի քանի տարի աշխատելուց, հա, եւս արդեն մենք ունենք Անրիվա accounting հաշվապահական ընկերությունը։ Այսինքն երրորդը, հա, ինչպես նշեցի, դա ընկերությունը, որը վարում է ցանկացած ֆիրմայի, հա, ով կարիք ունի հաշվապահություն վարելու, մենք զբաղվում ենք, մենք կարող ենք օգնել իրենց ամեն հարցում։ Միջազգային բեռնափոխադրումների մասով, ինչպես ասացի, առաջնային դա է եղել, ցանկացած ուղություններով աշխարհի ցանկացած կետից, մինչև Երևան, Հայաստան, Վրաստան, Ռուսաստան։ Մեր շրջանակը լայն է, կարող ենք գրեթե ցանկացած երկիր տարբեր ուղիներով, օթային ճանապարհով, բեռնարկղերով, մեքենաներով սկսված, հա, 1 պալետից 1 կիլոգրամից սկսված կարող ենք ամենը կազմակերպել, ինչպես թղթաբանությունը, այնպես
ապահով բեռը տեղ հասցնելը, իհարկե սեղմ ժամկետներում։ Մեր տուրիստական ընկերությունը, այսպես ասեմ, միջազգային տրանսպորտին չի զիջում, այսինքն նպատակը նույնն է, այսինքն հաճախորդին մաքսիմալ լավ պայմաններով եւ հարմարավետ ուղևորությունները ցանկացած տեսակի, դա կլինի բիզնես ուղևորություններ, դա կլինի ուղակի հանգիստ ըստ հաճախորդի ցանկության ամեն ձևով կազմակերպում է։ Մեզ մոտ կա ուսուցում, որը պրոֆեսիոնալ է, մակարդակի է, հատուկ նախատեսված լսարանում, այսինքն բոլորից առանձին մեկ ամիս տևողությամբ ուսուցում, որի ընթացքում մենք հասցնում ենք մաքսիմալ շատ ինֆորմացիա եւ մասնագետ, հա, պատրաստել։ Մեր ուսանողները բոլորը, կարող եմ ասել, բոլորը անխտիր ունեն այժմ աշխատանք։ Շատ ուրախ եմ ողջունելու մեր բոլոր նոր հին եւ նոր հաճախորդներին մեր նոր հասցեում Կոմիտաս 20-ում։ Անրիվա ընկերությունները գործում են շուրջ 5 տարի շուկայում եւ այսօր մենք ներկայանում ենք այս նոր ավելի հարմարավետ, ավելի գեղեցիկ սրահով եւ հուսով ենք, որ հին գործընկերներից եւ հաճախորդներից բացի ձեռքենք բերելու նաեւ շատ նորերին։ Այս շուրջ 5 տարի է, որ Անրիվան որպես բեռնափոխադրող կազմակերպություն հայտնի է հասարակությանը եւ արդեն 2 տարի է, որ որպես տուրիստական կազմակերպություն նաեւ գործում է։ Շուտով կլինեն նաեւ նոր անակնկալներ մեր հաճախորդների համար, Անրիվան շարունակական է լինելու Անրիվայի զարգացումը։ Սիրով սպասում ենք ձեզ Կոմիտաս 20 հասցեում։